Ողջունում եմ բոլորին, այսօր որոշել եմ խոսել ռոք երաժշտության մասին, ինչպես նաև երաժշտությունների ինտելեկտուալ, ոչ ինտելեկտուալ ժանրերի մասին, այսինքն ըստ հոգեբանության երաժշտության ժանրերը բաժանվում են ինտելեկտուալ եւ ոչ ինտելեկտուալ։ Այսօր նաև կխոսենք դրա մասին։ Արդեն 21 տարի է ես ինքս լսում եմ ռոք երաժշտություն, շատ եմ ուսումնասիրել, շատ եմ լսում, որ ռոք երաժշտությունը չար ուժերի կողմից, այսպես ասած, ուղղորդված երաժշտություն է, դա չար ուժերի երաժշտությունն է, եւ այսօր որոշեցի ձեզ հետ կիսվել իմ իմացածով ու իմ 21-ամյա փորձով ռոք երաժշտության մեջ։ Ուրեմն ռոք երաժշտությունը նախ եկեք սկսենք նրանից, որ ամեն ինչ սկսվել է դասական եւ ֆոլք երաժշտություններից։ Ռոք երաժշտությունը ծագել է դասական երաժշտությունից, այսինքն դասական երաժշտությունը ամենամոտ գտնվող երաժշտական ժանրն է։ Դասականը բնականաբար համարվում է ինտելեկտուալ ժանր եւ ռոք երաժշտությունը նույնպես համարվում է ինտելեկտուալ ժանր։ Շատերի սխալը կայանում է նրանում, որ նախ իրենք տեղյակ չեն ռոք երաժշտությունից եւ կարծիքներ են հայտնում, իսկ հիմա դա սխալ է, երբ որ մարդը ինչ-որ բանի մասին կարծիք է հայտնում, մարդը պետք է տեղեկացված լինի այդ թեմայով։ Որն է մարդկանց սխալը։ Բացի նրանից, որ իրենք տեղյակ չեն եւ խոսում են, նաեւ որ ռոք երաժշտության նայում են որպես մի այսպես ընդհանուր բան, ռոք երաժշտությունը ունի տարբեր ենթաժանրեր։ Օրինակ, ռոք երաժշտության մեջ կա ալտերնատիվ ռոք, կա ինդաստրիալ մետալ, heavy metal, hard metal, այնտեղ գոթիկ մետալ, լավ մետալ ու սենց մի հատ ուղղակի հսկայական ծավալ, կա կլասիկ ռոք, օրինակ, որի մեջ մտնում է Queen-ը եւ այլն եւ այլն։ Ասեմ, որ մարդիկ, ովքեր ասում են, որ ռոք երաժշտության չար ուժերի ինչ-որ բանը, դա իհարկե գալիս է իրենց չիմացությունից, այդպիսի բան չկա, բայց մի կողմից իրենք մի փոքր ճիշտ են։ Ինչով են ճիշտ։ Ռոք երաժշտության մեջ իրոք կա երկու ենթաճյուղ, որը գովաբանում է այ հենց մութ չար ուժերը։ Դա black metal-ն է, արդեն անունից է հասկացաք, black, սև, եւ drag metal-ն է։ Black եւ drag metal-ում առանց թաքցնելու տարվում է հակաքրիստոնեական աստծու դեմ, ուրեմն ուղված, այսպես ասած, քարոզչություն, իսկ մնացած ռոկի ժանրերը ընդհանրապես կապ չունեն այդ, այսպես ասած, ինչ ասեմ, միֆ ասեմ ինչ, որ ռոք երաժշտությունը դա չգիտեմ ինչ, ռոք երաժշտությունը ինչու է համարվում ինտելեկտուալ ժանր, որովհետև նախ երաժշտությունն է շատ հարուստ ու ավելի բարդ կազմված, քան նույն պոպ երաժշտությունը, որը չի համարվում ինտելեկտուալ ժանր, չնայած ես ինքը շատ սիրում եմ պոպ երաժշտություն, շատ, բայց միևնույնն է դա հոգեբանների, այսպես ասած, այդ կանոնակարգումն է։ Այո, հարուստ երաժշտության մոտիվներն են հարուստ, ամեն ինչը ռոք երգերի կառուցվածքը, ինչպես նաև ռոք երաժշտությունը երգում է ռոկը ընդհանրապես բողոքի, բունտի երաժշտություն է, այսինքն ռոք երաժշտության մեջ խոսվում է այն բաների մասին, ինչի մասին չի խոսվում մյուս ժանրերում, այսինքն եթե պոպ երաժշտությունը հիմնականում ամբողջը հիմնված է սիրային այդ ցավերի թեմաների վրա, մեծ մասը, բոլորը, չէ, ռոք երաժշտությունը բարձրացնում է տարբեր թեմաներ եւ խաղաղության թեման, որ պատերազմ չլինի, օրինակ իմ ամենասիրելի բրիտանական խումբ կա, Iron Maiden-ը իր ալբոմը 2003 թվի, որը կոչվում է Вопрос жизни и смерти, The Matter of Life and Death, ամբողջությամբ նվիրված է խաղաղության, այնտեղ երգվում է եւ երկրորդ համաշխարհային պատերազմի ժամանակ, երբ այդ Նագասակի Հիրոսիմա քաղաքների վրա ատոմային ռումբ են նետել եւ
հետո այդ օդաչուի մասին, թե իր հոգեվիճակը, այսինքն այսենց խորը երգեր, ինչ որ հետաքրքիր թեմաներ կամ օրինակ ունեն երգ ավելի վաղ, որը երգում է մի հատ sense տարօրինակ մարդու մասին, որի անունը Բենջամին Բրիգ էր։ Բենջամին Բրիգը շատ քիչ ինֆորմացիա կա այդ մարդու մասին, բայց ասում են, որ նա ինչ որ զբաղվել է որ միստիկ բաներով, բայց ոչ մեկ ոչինչ չգիտի, բայց դրանով հանդերձ եղել է բարի մարդ, այսենց ինչ որ գախնի, ոնց ասում են, պատզավեսը տայնի էր, էլի այդ ամեն ինչը։ Եվ այս տեսակ բաներ կամ օրինակ կարող է երգվի Պագանինի մասին, ասենք իր կյանքը, չէ՞, Պագանինին օրինակ ես մի հատ երգ կա, էլի իմ ամենասիրած խումբը, ռուսական արիա խումբը, որ երգում է Իգրա Սագնյոմ երգ ունեն, հենց համանուն ալբոմից 89 թվի, ու այնտեղ օրինակ այդ Իգրա Սագնյոմը հենց Պագանինի մասին է ու իբր չար ուժի մասին, բայց ես մինչև չուսումնասիրեցի Պագանինի կյանքը, ես չհասկացա ինչ էր դա, որ մարդիկ նախանձից Պագանինին ասում են, որ ինքը իբր պայմանագիր է կնքել չար ուժի հետ եւ դրա համար ինքը ունի տենց տաղանդ, այսինքն դա ոնց որ իրեն պարգև է դրա համար, չգիտեմ, ով Ֆաուստը կարդացել է նման մի բան, այսինքն ռոք երաժշտությունը անընդհատ քեզ ստիպում է կարդալ, ուսումնասիրել, նախ ինքը քեզ գերում է, հետո երբ որ գերում է, քեզ ստիպում է, որ դու կարդաս, ուսումնասիրես, հասկանաս, ինչի է, Պագանինին ինչ կապ ունի չար ուժի հետ, օրինակի համար, կամ Քրիստոսի խաչվելու մասին երգ ունեն, այդ Պոնտի Պիլատի, Պոնտացի Պիլատոս, մի խոսքով ստիպում են անընդհատ դու կարդաս, ամեն թեմա ուսումնասիրես, այդ դա ռոք երաժշտության, այսինքն ռոք երաժշտության տեքստերը եւ ամեն ինչը ոչ բոլորին է վերաբերում, սա ռոք երաժշտության մեջ, ես ասեցի օրինակ ռոքի մեջ է կա լավ մետալ, որը սիրային թեմաներով է եւ այլը, նույն Deep Purple-ը, Led Zeppelin-ը մեծ մասամբ Guns N' Roses-ը Uriah Heep-ը մեծ մասամբ իրանք գրում էին էլի այն թվերին, 70-ական, 80-ական սիրային թեմաներ էին շոշափվում, բայց նաև այլ թեմաներ կա դրա կողքին, բայց ռոք երաժշտությանը բնորոշ է այդ ինտելեկտուալ նագրուսկան, որը կա իր տեքստերի մեջ, հատկապես ռուսական ռոքն է, որ շատ ուժեղ տեքստային, ուրեմն խորություն ունի եւ իմաստ, այսինքն ամբողջը ոնց որ կյանքի փիլիսոփայություն ու շատ գեղեցիկ, շատ հետաքրքիր ներկայացված է այդ ամեն ինչը։ Մի խոսքով ռոք երաժշտությունը, եթե հանենք այդ երկու ենթաժանրը, այդ black metal-ն ու drag metal-ը ընդհանրապես կապ չունի չար ուժերի մեջ, ռոք երաժշտությունը խոսում է իրական կյանքի մասին եւ լուսավոր կողմերի եւ մութ կողմերի, ինչից եւ բաղկացած է այս աշխարհը, այդ պայքարն է անդադ բարի ու չարի եւ հենց երկերից մեկում է ասում է, որ բարին չեր գնահատվի, եթե չարը չլիներ, ասենք մենք դրա արժեքը չենք իմանա, եթե չարը չլիներ, կյանքում իրոք ամեն ինչ այդտենց համեմատության մեջ է գնում, մի խոսքով այդ միֆը, որ ռոք երաժշտությունը, չգիտեմ, սենց խորհուրդ կտամ այն մարդկանց, ովքեր առանց մտածելու, առանց իմանալու խոսում են, մի արժեզրկեք ձեր խոսքը, ուսումնասիրեք, կարդացեք, հարգեք ձեր խոսքը, կարող է ձեր առաջ լինի գիտակ մարդ ու մոտ դուք անհարմար վիճակի մեջ հայտնվեք, չնայած ասեմ, որ սովորաբար այդ մարդիկ շատ էլ վստահ են, ասենք դու կարող է 21 տարի է, չէ, ուսումնասիրում ես, էլ դոկումենտալ ֆիլմեր, էլ ամեն ինչ, եւ լսում ես, եւ տարբեր երկրների ազգերի ենթաժանրերի երաժշտություն ես լսել ուսումնասիրել, բայց կարող կանգնեն, իրանք ոչինչ չիմանան ու քեզ փորձեն համոզեն հակառակը։ Այն դեպքում, որ իրանք ոչինչ չգիտեն ու երբեք չեն ուսումնասիրել։ Մի խոսքով, իսկ մեկ են բան ասեմ,
ռոք երաժշտությունը մեծամասնության երաժշտություն չի, ես նույնիսկ կասկածում եմ, որ այս վիդեո շատ քիչ դիտումներ է հավաքելու, ռոք երաժշտությունը ավելի փոքր զանգված է լսում, ու եթե նկատել եք, այս վերջի 15 տարում այդ պոպ արենան արդեն քանի որ իրան սպառել է գրեթե նույնը ռուսական էստրադան սկսել արդեն ռոք մոտիվներ մտցնել իրաց երգերի մեջ մի խոսքով ռոք երաժշտությունը շատ ինտելեկտուալ հետաքրքիր ուղղակի մարդ պետքա սիրի իրան է եթե չի սիրում դա ուրիշ բան զորով չի լինի լսել որոնք են ինտելեկտուալ ժանրեր համարվում ինտելեկտուալ ժանրեր են համարվում դասական երաժշտությունը ինչպես ասացի ռոք երաժշտությունը հեղինական երգերը, օրինակ ոնց որ մեր Արտուր Մեսյանն է, դա էլ է ինտելեկտուալ ժանր համարվում, նու Արտուր Մեսյանը իստում է, քառակի ինտելեկտուալ ժանր երգիչ է ու ոնց որ ասում են բարդ եւ իսկ ոչ ինտելեկտուալ են համարվում պոպը, շանսոնը, ռաբիզը Եվ իմիջայլոց մի բան էլ ասեմ, ով չգիտի, ռաբիս բառը նախ գրվում է ս-ով, վերջում ռաբիս, դա ռուսական հապավում է, որը բացվում է ռաբոչե իսկուստվը, ու այն թվերի ռաբիսը մի քիչ ուրիշ էր եղել, թուրքա-արաբական այդ կլկլոցներից տարբերվող երաժշտություն, այսինքն եթե սովետի վաղտի այդ երաժշտությունը լսում ենք, շատ դաժե հաճելի է շատ անգամ, օրինակ քեֆերին, բաներին շատ հավեսով կարելի է իր տակ ապարել։ Այս վիդեոյով ցանկացա ինչ որ չափով տեղեկացնել այն մարդկանց, ովքեր չեն սիրում ռոք երաժշտություն, սակայն ուզում են պատկերացում կազմել, թե ինչ է դա իրենց ներկայացնում եւ նաեւ այն մարդկանց համար, ովքեր սիրում են ռոք երաժշտություն Եվ ես ձեզ մաղթում եմ ամենայն բարիք, մնացեք բարով եւ խաղաղությամբ, կհանդիպենք հաջողություն։